Երբ որ խնդիր անում ենք, մի մեկ, ես ոչ մի քաղաքացու երբևէ չեմ անում մի հատ։ Հենց հարցը լինի ճանապարհի հարցը, ուղարկել ճիշտ եղած ուղղությամբ, լինի այդ լարերի հարցը, ուղարկել ճիշտ եղած ուղղությամբ։ Ես Բարի, ես կհիշեմ, որ դուք այսքան դեմոկրատական մոտեցում ունեք եւ առանց կաշկանդելու հաճախ Ուզում եք կգնաք ձեզ։ օգնականից հավանեմ թողնեմ ձեզ։ Չէ, շնորհակալություն։ Դու մի ասես, մամա հետ եմ խոսում։ Պետք չի, շնորհակալություն։ Եթե պետք կա, կարող եմ կոնֆերանս անել։ Ես սիրում Այնուամենայնիվ, խոսում եմ, Կներեք, որ չեմ կարող հրավիրել, ուղղակի այս խառնաշփոթ Ոչ, ես եմ ներողություն խնդրում, շնորհակալություն։ Շնորհակալ եւս մեկ անգամ կներեք ձեզ անհանգստացնում եմ։ Լավ է։ Կնոջ անունը ինչ է, Տիկին Ասյա, առաջին։ Տիկին Ասյա, շնորհակալ եմ։ Պարոն Սիմոնյան, ինչու էիք գոռգոռում, ձեր ձայները լսվում էին։ Սխալ բաներ եք ասում։ Իսկ տեսաք այդ կնոջը։ Այո, մեկին տեսա, հիմա մյուսին տեսա։ Բայց էլի չի կարևորը, կարևորը այդ սեփականատերերին կանչելն է աստեղ, այդ ավելի իրաց։ Կանչելու եք։ Անպայման։ Պարզեցիք ինչու են ձեր անունը տալիս։ Ասեցին, որ բանվորներն են տվել անունս։ Բնակիչներն են տվել։ Ինձ հետ զրույցում են տվել։ Երբ որ շինարարություն ա եղել, բնակիչները հարցրել են, ու իրանք իբր, որպեսզի, այսպես ասած, հեռու պահեն բնակիչներին և վախեցնեն, այդ իմ անունն են տվել։ Եվ բնակիչների հետ այդ առումով խնդիր չկա, ուղղակի որ առանց վստահ լինելու պես բաներ են ասում։ Այս առաջի Բայց այն կինը էս տնից դուրս եկավ։ Բայց տիկին ասած տեղա։ Բարև ձեզ, տիկին Ասյա։ Բարև ձեզ, Ոնց է, կարելի է։ Դուք տալիս եք։ Ոնց կարող եմ ասում, Մի օր։ Շնորհակալ եմ։